Քրիստոնեայի կյանքը։ Գործ Առաքելոց 8-րդ գլուխ 1-ից 8 համարներ։ Հիսուս Քրիստոսն այնքան սիրեց մեզ, որ իր կյանքը տվեց մեզ համար։ Եվ այսօր նա շարունակում է նույնքան սիրել մեզ։ Գործ Առաքելոց գրքում տեսնում ենք, որ Ստեփանոսը մահացավ քարկոծվելով Ավետարանը քարոզելու համար։ Բայց չնայած դրան, նրա մահից հետո քրիստոնյաները ցրվեցին եւ շարունակեցին ավետարանել։ Ասացեք, արդյոք ձեր ինքնապահպանությունը ու ինքնասպասարկումը ավելի ապահով եւ հուսալի կարող են լինել, քան Տիրոջից եկող հոգատարությունն ու պաշտպանությունը։ Ծառայողների մեջ եւս ամենաթույլ եւ անզոր ծառայողն եմ ես։ Բայց այսուամենայնիվ ուզում եմ ասել ձեզ հետեւյալը. երբ մենք հավատում ենք Տիրոջը, նա պաշտպանում է մեզ եւ օգնում է, օգնություն է ցուցաբերում։ Եկեք ապրենք Տիրոջ համար։ Ցանկանում եմ, որ դուք ապրեք այնպես, ինչպես վայել է քրիստոնյաներին։ Թող Քրիստոսի հանդեպ ձեր հավատքի համար լինեն հալածանքներ, լինեն զրկանքներ, դժվարություններ կամ մեղադրանքներ մեր հասցեին։ Թող մենք նաև ինչ-որ բաներում կրենք կորուստներ եւ վնասներ։ Շատ եմ ցանկանում, որ մեր եւ Քրիստոսի միջև սերը, ով խաչի վրա մահացավ մեզ համար, դառնա ավելի խորը։ Ուրեմն սիրեք Քրիստոսին ավելի, քան ինքներդ ձեզ, քան ձեր մարմինը։